Բնասերը հասցնելու եւ սոցիալական առումով եւ ներդրումային առումով եւ գործարարներին ընդհանրապես ոչ Ես անձամբ ես հարկային օրենսգրքով չեմ զբաղվում, բայց ես կարծում եմ բոլոր կոնկրետ առաջարկությունները քննարկման ենթակա են եւ քննարկվում են վստահաբար։ Կարծեմ տեղյակեք, որ հարկային օրենսգրքը դեռևս չի ընդունվել, քննարկումների process-ում է եւ բնականաբար պետք է լինեն տարբեր կարծիքներ եւ կարծիքների վերաբերյալ կընդունվի վերջնական որոշում, այսինքն։ Պարոն Սահակյան, հարկերը ըստ այդ նոր օրենսգրքի, հա, որ պետք է լինի, նախատեսվում են, որ կբարձրացվեն, այսինքն կբարձրացվեն օրենքի ուժով այս անգամ։ Ինչ է կարծում, հարկերի բարձրացումը կնշանակի, որ կառավարությունը փոխում է իր ռազմավարությունը հարկային դաշտում, ինչ օրս որ թե գրած էր, որ հարկեր չբարձրացվի։ Ես որքան տեղյակ եմ, այնտեղ միանշանակ նման խնդիր դրված չի հարկերի բարձրացման, շատ առուններով նաև կան հարկերի իջեցումներ, բայց ես ուղղակի դες մի բան եմ խնդրում։ Դա արդեն կատարված փաստն ընդունեք հարկային օրենսգրքը, որովհետև ինքը քննարկումների process-ի մեջ է։ 2016-ի բյուջեն, հա, մենք ինչ նախադրյալներ ունենք ըստ ձեզ։ Մենք կարողանանք կատարել բյուջեն ձեր կանխատեսումը 2016-ի։ Հաշվառվում է նախորդ թվականին։ Ինչպես։ Հաշվառվում է նախորդ թվականին։ Նման անմիջական կապ չունի, այսինքն նախորդի եւ այսօրվա հարկերի կատարման, այսօրվա դրությամբ դեռևս որևէ հստակ հաստակներ չկան, որ բյուջեն չի կատարվել։ Իհարկե որոշակի ռիսկեր կան, բայց կառավարությունը նրա համար է, որպեսզի կարողանա չեզոքացնել այդ ռիսկները հնարավորության շուրջ։ Մասնավորապես ռիսկերը որտեղ է տեսնում։ Ռիսկերը տնտեսական աճի բնագավառում եւ դրանից բխող մնացած մակրոցուցանիշներին։ Հայաստանում կա՞ մենաշնորհ։ Գիտեք, մենք կարող ենք հիմա Հայաստանում բոլոր հարցերի շուրջը, որ հանրությանը հետաքրքրում է, իրար հետ զրուցել, բայց վստահաբար դա չի լինի պաշտոնյայի եւ լրագրողների զրույց։ Լավ կլինի, որպեսզի դուք ձեր հարցերը կառուցեք այնպես, որոնք իմ պաշտոնական իրավասությունների մեջ են մտնում։ Ես կոռուպցիայի հարցերով անմիջականորեն չեմ զբաղվում։ Ֆունկցիան ծախսել պլանավորելն է։ Գիտեք, ես այն մարդը չեմ, կոռեկտության տեսակից, որ դուք ո՞նց եք պատկացնում, ես բյուջեի մշակման աշխատանքներին մասնակցող մարդ եմ։ Հիմա կամ ասեմ, գիտեք, ես բյուջեն ինձ եմ մշակել, որ մի 30% անարդնավետ ծախսել։ Ես բան ո՞նց եք պատկացնում։ Չէ, ցանկես մարդկայնորեն պատկերացնենք, հա։ Ես ճանապարհը առաջացա։ Բյուջեն փրկելու ասենք ասելով ի՞նչ է նկա, այդ ի՞նչ իրադարձություն նկատի ունեք։ Ինչո՞ւ արտաբյուջեները բյուջե ոստիկանության պետքի արտաբյուջեները բյուջե վերելու հետ կապված ի՞նչ պիսի դիրքորոշում դուք ունեք։ Մեր դիրքորոշումը արտացոլված է օրենսդրության մեջ։ Արտաբյուջեները արտացոլվում են բյուջեի մեջ եւ բյուջեի հետ հաշվետվության հետ ներկայացում են ազգային ժողովը։ Ուղղակի տարբերությունը հետևյալն է, որ արտաբյուջեի աղբյուրները, ես հիմա ես մասնագիտական ինչ-որ բան ձեզ պետք է բացատրեմ, չգիտեմ ինչքան է հետաքրքիր, հետո ոնց, ուրեմն արտաբյուջեի տարբերությունը մնացած բոլոր բյուջեիտային ծախսերից այն է, որ աղբյուրը այդտեղ ֆիքսված է։ Ի վերջո, որտեղ կարելի է գումար իսկապես տնտեսել եւ ուղղել ավելի խոցելի խաղ։ Ուրեմն իմ կարծիքը այդ ծախսերի կրճատման հետ կապված շատ միամիտ կլներ, որ ես առաջինը ձեզ հայտնեի այդ կարծիքը։ Ես առաջինը կառավարությանն եմ հայտնում եւ այն կրճատումները, որոնք բայց դա կարող է, ես չուզենամ ձեզ ասեմ, ինչ եք դες ոգևորված հարցնում, թե ես ինչ եմ կառավարության ասում։ Չէ, ասել եք, մենք զգում ենք, որ դրա հետ անհույս վիճակում ձեզ այնքան տխուր են պատկերացնում, այսինքն որ չպատասխանեմ, դու կնենց հույսը կկորցնեք։ Ասես, եթե համաձայնել եք, պետք է որ ասեք։ Ինչ եք ասում։ Կառավարությունը վարչապետը չի համաձայնել ձեր առաջարկած։ Դուք էդ ինչի՞ց էս եզրակացության եք ասում։ Եթե չեք ասի վահան դրա։ Գիտեք, ժամանակին ես ձեզ խորհուրդ կտամ, Գարուն ամսագրում 1970 թվականին, ուրեմն մի հատ շատ լավ հետաքրքիր Գարուն ամսագիրը լսել եք, հա, այդպես ամսագիր կա։ Հա, այնտեղ, հա, դուք փող այն ժամանակ չեք ծվել դեռևս որքա։ Հա,
ուղղակի այն ժամանակվանն եմ ես ուզում հիշեցնեմ։ Ուրեմն այնտեղ մի հատ պատմվածք էր մեկը գրում ամեն համարի մեջ, ու բաներ կային քննադատներ, որոնք քննադատում էին, այդ քննադատները բանջարեղեններ էին, կար պղպեղ, որը միշտ քննադատում էր, կար դդում, որը չէր հասկանում, կար սեղ, որի համար մեկ է, ու այդ պատմությունը ասենք սկսում էր այսպես, շատ հետաքրքիր, ասենք գրողը գրում էր, ասում էր նավը դուրս եկավ ափից, պղպեղը գրում էր, ասում էր քննադատություն, ասում էր այդ նավը ինչ գործ ուներ, ասում էր այդ ափին, որ ինքը դուրս եկավ, կամ ափը տենց ալեկոծված ժամանակ, չգիտեմ, ես ուզում եմ ասեմ, երբ որ մի թեմայի մասին խոսում ենք, հետևողական, որպեսզի իրար հասկանանք, ես չեմ ուզում ձեր մոտ տպավորություն թողեմ, որ ամեն բոլոր հարցերի պատասխանը ունեմ, դուք էլ իմ մոտ այդպես բան մի ստեղծեք, որ հանկարծ ես ինչ-որ հարցի պատասխան չունենամ, անհարմար վիճակի մեջ են գնում, ես ձեզ ուրիշ բան եմ պատմում, դուք ասում եք, եվ ինչ, ձեր առաջարկություն չի թվի կառավարություն, ասում եմ, ես իմ առաջ… Աղջիկ ջան, կներեք, որ աղջիկ ջան եմ ասում, իմ աղջկա տարիքն է, երբ որ ես առաջարկություն ունենում եմ առաջին ինստանցիան, որովհետև ես աշխատավարձ ինձ պետությունն է տալիս, գնում կառավարությունում եմ զեկուցում, ես չեմ սպասում, ասում կանգնի ժուրնալիստներին գնամ զեկուցեմ, իրանք կառավարությանը հասցնեմ, որ սաֆարում… Հիմա… Մի ճղայնացեք, ես միտինգավորները հետ ընդեղ եմ, այո, հիմա… Կարներ Բարձրյան, Պաշտոնյա եք, դուք նաև աշխատել եք… Բայց ինչ եմ ձեր կոխոսում… Չէ, ես ուղղակի, դուք աշխատել եք նաև երկնիշ տնտեսական աճի ժամանակա, գիտեք անգիր ամեն ինչ, հիմա եկել է մի իրավիճակ, որտեղ վարչապետը հայտարարում է կրճատում ներանել և այլ, ձեր կարծիքով բյուջեի ծախսերի հա որ հատվածն է… Հիմա իմ կարծիքով հետևը, առաջինը, դուք ականատես եք երևի, որ կրճատումները կատարում ավտոմեքենաների ծախսերի մասով, մենք կարծում ենք, որ կան ծախսեր, որոնք այժմ քննարկման մեջ է, որոնցից մի մասը ենթակայեն կրճատման, դրանք կարող է, ուղղակի օրինակ ասենք, կան ծախսեր, որոնք ճիշտ է, նպատակը շատ բարի է, բայց այդ ծախսերը իրականում այն արդյունքները չեն տալիս, ինչ որ պետքա տան, եւ այդ ծախսերը մենք մտածում ենք, որ առաջիկա տարվա բյուջեի քննարկման ժամանակ, ուրեմն մենք առաջարկություններ կունենանք կրճատելու վերաբերյալ, մենք հիմա աշխատում ենք բոլոր նախարարությունների հետ իրենց կոնկրետ ծախսերի վերաբերյալ, եւ մինչեւ ամսվա վերջը ինչ որ մի սցենար ձեզ կներկայացնենք։